ախր շատ զվարճալի է, էլի, որոշ մեկնաբանություններ կապված թոշակների բարձրացման թեմայի հետ։ Ասում է, մեզանից վախեցան, թոշակները բարձրացրեցին։ Հա, ձեզանից վախեցած մենք 2018-ից էինք թոշակները բարձրանում։ Ձեզանից վախեցած առողջապահության ապահովագրության համակարգը ներդրեցինք։ Ձեզանից վախեցած, ուրեմն, սոցիալական կրեդիտներն ենք վերադարձնում մարդկանց։ Ձեզանից վախեցած հետ վերադարձի մասին օրենքն ենք ընդունում։ Ձեզանից վախեցած բանակն ենք 2 տարուց տարի ու կես սարքում։ Ձեզանից վախեցած գնացինք ԱՄՆ եւ նախաստորագրեցինք խաղաղության պայմանագրի տեքստը։ Ձեզանից վախեցանք եւ ամեն բան արեցինք, որպեսզի Հայաստանն ապաշրջափակվի։ Մի մասն էլ ասում է, ուրեմն կաշառք են տալիս թոշակառուներին թոշակի տեսքով։ Լավա չեք ասում, դպրոցներն ու մանկապարտեզներն էլ սարքում ենք եւ կաշառքի տեսքով տալիս ենք երեխաներին, որ մեծանան, մեզ ընտրեն։ Այսպիսի աբսուրդ եւ տեղ-տեղ զվարճալի իրականության հետ գործ ունենք, սիրելի հայրենակիցներ, իսկ մենք ուշադրություն չենք էլ դարձնում այս ամեն ինչին եւ շարունակում ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացու եւ Հայաստանի Հանրապետության շահերից բխող մեր օրակարգերը եւ շարունակում ենք ի կատար ածել այն խոստումները, որոնք մենք տվել ենք 2021 թվականին մեր նախընտրական ծրագրով եւ կառավարության ծրագրով։ Լավ եղեք, լավ օր բոլորիդ։